Ողջույն ընկերներ, երբեմն փողոցով քայլելուց մենք ուշադրություն չենք դարձնում շրջակա աշխարհին, քանի որ կամ հեռախոսի էկրանին ենք նայում կամ մտածում։ Շատ դեպքերում այդ պահին շրջակայքում ինչ-որ հետաքրքիր բան է կատարվում։ Այսօրվա տեսանյութում ներկայացնելու եմ մի քանի շատ զարմանալի, հետաքրքիր ու գեղեցիկ միջոցառում, որոնք տեղի են ունեցել տարբեր քաղաքների փողոցներում։ Դե ինչ, իսկ դուք հարմարվեք, վերցրեք մի քանի քաղցրավենիք, քանի որ մենք սկսում ենք։ Թռչող Կոկա-Կոլա։ Շատ-շատերի համար այս գազավորված հյութը համարվում է ամանորի նշան, իսկ որոշների համար էլ սառնարանում գտնվող պարտադիր հեղուկ։ Կոկա-Կոլան ոչ միայն օգտագործում են ճաշելու ժամանակ, այլ նաև պատրաստում են բազմաթիվ կոկտեյլներ։ Այն նաև կարողանում է թարմացնել մարդուն։ Եթե չգիտեիք, ասեմ, ամեն օր այս գազավորված հյութը խմում է ավելի քան 2 միլիարդ մարդ ամբողջ աշխարից։ Այս ամենին նրանք հասել են գերազանց գովազդի շնորհիվ։ Զարմանալի է այն, որ ընկերությունը սովորական հեռուստացույցի կամ համացանցի գովազդով չի բավարարվում։ Ահա մի օրինակ. Մի քանի տարի առաջ Վաշինգտոն նահանգում Կոկա-Կոլա ընկերությունը պատրաստել էր հատուկ հսկայական փուչիկ, որը ուներ շշի տեսք։ Այգում հավաքվել էին հազարավոր մարդիկ, որոնք նկարահանում էին այդ հրաշքը տեսախցիկների օգնությամբ։ Իսկապես շատ հիանալի գովազդի տեսակ։ Ճապոնական տրանսֆորմեր։ Այս կադրերը տեսնելուց հետո ևս մեկ անգամ կհամոզվեք, որ մոտակա տասնամյակների ընթացքում փողոցներով քայլելու են ռոբոտներ։ Դուք ուղղակի նայեք, թե այս ռոբոտը ինչ հսկայական չափսեր ունի։ Ձեր դիմաց ճապոնական ընկերության նոր տեխնոլոգիան է, որը ունի 18 մետր բարձրություն և կարողանում է անել մարդկային շարժումներ։ Իհարկե դեռ դանդաղ ու մի փոքր խնդիրներով։ Այս ամենը տեսնելուց հետո շատ մարդիկ կարծում էին, որ տարիներ հետո պետությունները ոչ թե իրական զինվորներով են պատերազմելու, այլ այսպիսի ռոբոտներով։ Եթե այդպես լինի, մարդկային զոհերը մի քանի անգամ կկրճատվեն։ Այս պահին տրանսֆորմերին ուզում են օգտագործել զվարճանքների այգում, որպես հսկայական ռոբոտ, այն լինելու է յակագամա քաղաքում գտնվող այգում։ Օթային արձաններ։ Շատերը կարծում են, որ արվեստը մնացել է հին, և այլևս ոչինչ չենք կարող ավելացնել։ Ասեմ, որ այդպես չէ։ Քանդակագործ Ջանետ Էգելմանի գործերը այնքան գեղեցիկ են, որ ցանկացած մարդ զարմացած նայում է։ Ահա թե ինչու է կինը ճանաչված ամբողջ աշխարհով մեկ։ 2010 թվականին նա մասնակցել է մի քանի միջոցառումների։ Քանդակագործը իր անհավատալի արձանները պատրաստելու համար օգտագործում է բազմաթիվ նյութեր, որոնցից մեկը սինթետիկ մանրաթելն է։ Դա մենք կարող ենք տեսնել ձկնորսության համար նախատեսված ցանցերի վրա։ Ահա հենց այդպես էլ Էգելմանը որոշեց, որ կարող է պատրաստել գեղեցիկ օթային արձաններ։ Մինչ օրս էլ նրա աշխատանքը շարունակվում է, իսկ տարբեր երկրներից եկած մարդիկ չեն դադարում զարմանալ։ Ամբողջ աշխարհով մեկ կարող եք տեսնել Ջանետ Էգելմանի աշխատանքները, որոնք գեղեցկացնում են ցանկացած քաղաքի փողոցները։ Հիանալի որոշումներ։ Եթե մարդը ամբողջ կյանքի ընթացքում ունեցել է վնասակար սովորություններ, ապա օգտակարին սովորելը շատ բարդ է։ Մարդիկ գնում են շատ քայլերի այդ խնդիրը լուծելու համար։ Որոշները ներբեռնում են հատուկ ծրագրեր իրենց սմարթֆոնի մեջ, իսկ մյուսները դիմում հոգեբանին։ Գերմանական Volkswagen ընկերությունը որոշեց մեկ այլ քայլի գնալ։ Նրանք ասացին, որ վնասակար սովորությունից ազատվելու համար անձը պետք է էներգիա ծախսող աշխատանքը կատարի ավելի ուրախ։ Ու ասեմ, որ այս տարբերակը շատերին օգնեց։ Պատկերացրեք մի այսպիսի իրավիճակ. դուք մետրոյում եք և ուզում եք դուրս գալ, ձեր դիմաց է էսկալատոր և աստիճաններ, ինչպես կբարձրանաք։ Պատասխանը պարզ է, մարդկանց 95%-ը բարձրանում է էսկալատորի օգնությամբ, բայց պետք չէ այդպես անել, քանի որ դա առաջին հերթին կվնասի ձեր իսկ առողջությունը։
Volkswagen ընկերությունը այս հարցին շատ հետաքրքիր լուծում տվեց։ Նրանք սովորական աստիճանների տեղը տեղադրեցին դաշնամուրի ստեղներ։ Շատ մարդիկ այդ ամենը տեսնելուց նույնիսկ ուշադրություն չէին դարձնում էսկալատորին, քանի որ աստիճանը համ հետաքրքիր տեսք ուներ, համ էլ ցածր դաշնամուրի ձայն։ Իսկապես հիանալի որոշում։ Սա դեռ վերջը չէ։ Ընկերությունը եւս մի հետաքրքիր բան է արել։ Աստիճանները իջնելու համար նրանք տեղադրել էին հսկայական մանկական սղարան, ու շատերին դա իսկապես օգնեց։ Ընկերությունը եւս մի հետաքրքիր բան է ստեղծել։ Քաղաքներում աղբի խնդիրը միշտ էլ կա։ Այդ պատճառով նրանք որոշեցին ստեղծել խելացի աղբաման, որի վրա գրված էր. «Այն շատ խորն է»։ Հետաքրքրված մարդիկ ամեն անգամ անցնելուց նետում էին աղբը, իսկ սարքը արձակում էր հատուկ ձայն։ Միշտ ապեք, սիրելի բաժանորդներ, Volkswagen ընկերությունը շարունակում է զարմացնել։ Պլաստիկ շշերի խնդիրը երկիր մոլորակում նույնպես բազմաթիվ հարցերի առջև է դնում։ Այդ պատճառով նրանք որոշեցին հատուկ խաղային սարքեր դնել։ Այնտեղ կա մի քանի անցք, իսկ վերևը լույս է վառվում։ Խաղացողը պետք է հասցնի նետի շիշը անցքի մեջ, հակառակ դեպքում կպարտվի։ Զարմանալի է այն, որ այս որոշումը նույնպես օգուտ տվեց, և մեկ օրվա ընթացքում սարքից օգտվեց ավելի քան 100 մարդ։ Մեկ գիշեր խանութում։ IKEA հսկայական առևտրի կենտրոնը ճանաչված է ամբողջ աշխարհով մեկ, և այնտեղ գտնվելու ժամանակ ուզում ես մնալ անշարժ գույքի բաժնում, քանի որ ցանկացած մահճակալ թվում է շատ հարմար։ Այս կենտրոնի ինտերիերը իսկապես շատ գեղեցիկ է։ Ցանկացած սենյակ ունի առանձնահատուկ գունավորում և անշարժ գույք։ Այցելուներից մեկին այն կարգի էր դուր եկել IKEA-ի ինտերիերը, որ նա իր Facebook-յան էջում գրել էր. «Ես ուզում եմ մեկ գիշեր անցկացնել IKEA-յում»։ Հրապարակումից հետո գրառումը հավաքեց ավելի քան 100 000 լայք։ Ընկերությունը մի հետաքրքիր որոշում կայացրեց՝ հրավիրել մարդկանց կենտրոն մեկ գիշեր անցկացնելու համար։ Ցավոք, ոչ բոլորը կարողացան մասնակցել, այլ ընդամենը 100 մարդ։ Դիրիժաբլ Մինիոն։ Հիշում եք, որ ներկայացրեցի Կոկա-Կոլայի հիանալի գովազդը։ Ասեմ, որ նա միակը չէ։ Մինիոններ մուլտֆիլմի երկրորդ մասի դուրս գալուց առաջ այս դիրիժաբլը կես տարվա ընթացքում թռչում էր Ամերիկայի վերևով։ Նրա երկարությունը մոտ 50 մետր էր, իսկ քաշը ավելի քան 3.5 տոննա։ Այդ ընթացքում դիրիժաբլը անցել է ավելի քան 32,000 կիլոմետր ճանապարհ օդով, ու նրա մասին համարյա բոլորը գիտեին։ Հանճարեղ գովազդ դից հետո մուլտֆիլմը իսկապես մեծ ճանաչում ստացավ, որի շնորհիվ ընկերությունը վաստակեց ահռելի գումարներ։ Ինչպես հասկացաք, այսպիսի մասշտաբային գովազդները իսկապես արդյունք ունեն։ Շատ բնակիչներ նույնիսկ կարծում էին, որ դիրիժաբլը կառավարում էր իրական մինիոն, հիմնականում հենց երեխաները։ Ինչպես տեսաք, մեր շրջակա աշխարհում իսկապես շատ զարմանալի բաներ են կատարվում, որոնց մասին իմանում ենք ամիսներ կամ նույնիսկ տարիներ հետո, իսկ այսօրվա տեսանյութը մոտեցավ իր ավարտին։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին ու միացրեք զանգակը, քանի որ հետագայում սպասվում են էլ ավելի հետաքրքիրները։ Դե ինչ, իսկ մենք դեռ կհանդիպենք։